Հայաստանի Հանրապետությունը, Կովկասը, ես բարձրաձայնում եմ, կոչ եմ անում համայն հայությանը, ժամանակը հասյալ է, անտարբեր մարդիկ դավաճանից վաղն են, գան Հայաստան, մասնակցեն ընտրությունների, որովհետև երկիրը տանում են թուրքացման։ Առաջ Հայաստան, և մի բան էլ ուզում եմ ասել, Անդրանիկ զորավարը, քաջ Անդրանիկը ուխտ է արել ազգի համար, թե Մասիսին բան պատահի, ազգովի դառնանք ֆիդայի, մեռնի Մասիս Հորոջանը։ Իսկ այդ տոնով բան, ես ոչ մի մարդուց ոչ վախենում եմ, ոչ քաշվում եմ, ես մենակ բարձյալ Աստծուց եմ վախենում։ Ես ուշադիր լսում եմ բոլորին։ Նստեք, մեղադրյալ։ Նստում եմ։ Նստեք։ Այո։ Դատարանի հետ նման տոնով այլևս Դու էլ ինձ հետ չխոսես, իրավունք չունես, ես եկա բան եմ արել ազգի համար, որ այդպես երեխաներից հետ չեմ կարող այդ տոնով խոսել։ Դատարանը հայտարարում է ձեզ նկատողություն։ Ինչ կուզեք արեք, ինձ համար եղած չեղած մի հաշիվ է։ Պատվական դատարան, ես հիմա միջնորդում եմ, դատարանի դահլիճում է գտնվում բժիշկ։ Լավ, խնդրում եմ, նստի էլի, Հիմա պետք չի Չէ, անցանք, անցանք, всё, վերջացրեցինք։ Ինչը վերջացրեցինք։ Չէ, ես իրավասու եմ, որ ինքը ասելու բան չունի։ Դատարանը չավարտեց։ Դատարանը Ասեք, համեցեք։ Դուք երկու անգամ թույլտվեցիք անհարգալից վերաբերմունք ձեր կողմից ներկայացված Այո, այո, ես գիտեմ, որ պետք է այդպես լինի։ Առաջին անգամ դատարանը ձեզ նկատողություն է հայտարարում, դատարանի կողմից հայտարարված նկատողությունը ձեր վրա ազդեցություն չունեցավ, շարունակեցիք բղավել դատարանի վրա, համապատասխան որակումներ տալ դատարանի նկատմամբ, ուստի դատարանը կիրառում է երկրորդ, այսպես ասած, դատարական սանկցիան, ձեզ հեռացնում է դատական նիստերի դահլիճից։ Շատ լավ։ Չէ, գնանք։ Ոչ, ես կմասնակցեմ, գիտես թե բանը, գիտես թե բանը, կասկածում է, գիտես թե կասկածում եմ, որ սենց կլինի։ Լավ բան չեմ էլ սպասում։ Սպասում եմ դիմացը։ Հանգիստ եղեք, չվախենաք, առաջ Աստված։ Չարը խափանվելու է, բարին կատարվելու է, հանգիստ եղեք։ Գնացինք։ Հաջողություն ձեզ, Աստված։ Հաջող։